Hoy, 22 de diciembre, se está llevando adelante una convocatoria, una desobediencia civil, un paro nacional, laboral y estudiantil por parte del Movimiento de Salvación Nacional. Recordemos que este movimiento está integrado por 16 partidos de la oposición, entre los cuales también se encuentra la FRAT Tashnaktsutyun, que exigen la renuncia inmediata del primer ministro Nikol Pashinyan, luego de la vergonzosa firma del fin de la guerra, como así también por falta de garantías de seguridad nacional, por falta de certeza sobre la delimitación del territorio de Artsaj y de Armenia, como así también la existencia de decenas de prisioneros de guerra aún en este momento. Ahora le vamos a pasar a mostrar con imágenes lo que está sucediendo aquí en la Plaza de la República de Yerevan. Aquí en la Plaza de la República se ha montado un escenario desde el cual diferentes personalidades políticas hicieron el uso de la palabra y también se anunciaron la unión de diferentes sectores, como por ejemplo el educativo, el académico, el intelectual y el artístico, a este paro nacional laboral y estudiantil. Ahora vamos a escuchar las palabras de dos de los representantes del Movimiento de Salvación Nacional. Una de ellas es la parlamentaria del partido Armenia Próspera y el otro es el representante del cuerpo supremo de la FRAT Tashnaktsutyun, Ishan Sagatelian. Nikol Pashinyan'ı yevirtima, voç miyen davacanen, voç miyen populisten, voç miyen mez manipulatörneren, aylev tageten, yev Nikoli tagetneriz meka, Nikolin huşele, ir kartikov pırkohak, hima Nikola, yerkoare, ir Facebook'an ecum, ir hamakirnerov, իր ֆեյքերի հզորագույն բանակով տարածում է 1995 թվին ընդունված և 2010-ին փոփոխված ՀՀ վարչատարածքային բաժանման մասին բոլոր ձեռքերը վեր միասին ողջունենք Հայաստանի Հանրապետության բոլոր այն քաղաքացիներին ովքեր այս պահին միացել են մեզ, ինչպես նաև Հայաստանի մարզերում իրականացնում են բողոքի զանգված այն ակցիաներ. Առանց Նիկոլ Հայաստան! Առանց Նիկոլ Հայաստան! Հարգելի հայրենակիցներ, այսօր հայ ժողովուրդը առանց չափազանցնելու ապրում է իր պատմության ամենաողբերգական օրերից մեկը։ Երկար մաքարումներից ու դեգերումներից հետո 30 տարի առաջ մենք ստեղծեցինք պետականություն, ազատագրեցինք մեր հայրենիքը, Աստոք 30 տարիների ընթացքում մենք հպարտ, հզոր և հաղթող ժողովուրդ էինք։ 30 տարի անց մեկ մարդու գործունեության արդյունքում
մեկ խելագար դավաճանի արդյունքում ընդվարում, եթե մենք մի ժամանակ ասում ենք այս մարդը խելագար է թե դավաճան, արդեն ամեն ինչ հստակ է, երկուսը միասին խելագար դավաճանի գործունեության արդյունքում մենք կորցրեցինք Արցախի մեծ մասը։ Այս օրերին այս խելագարի գործունեության արդյունքում մենք օրից օր կորցնում ենք մեր պետականությունը։ Հարգելի հայրենակիցներ, Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ, եթե ուզում եք ունենալ պետականություն, եթե ուզում եք ձեր երեխաները ապրեն մեր հայրենիքում, եթե ուզում եք ունենալ բանակ, երկիր, հայրենիք, ուրեմն եկեք այս հրապարակ, այսօր այստեղ է որոշվում մեր երկրի ճակատագիրը, համաձայն եք, պատրաստ եք, վճռական եք, ուրեմն, սիրելի հայրենակիցներ, նախ ուզում եմ ամփոփեմ մենք բոլորս միասին աստող օրերի ընթացքում ինչ հաջողություններ ենք ունեցել։ Նախ առաջինը, ձեր շնորհիվ, ձեր բոլորի շնորհիվ ամբողջ աշխարհը տեսավ, հասկացավ և իմացավ, որ այս պարտությունը հայ ժողովրդի համար ընդունելի չէ։ Դուք արժանապատիվ պայեցիք հայ ժողովրդին և ամբողջ աշխարհին ցույց տվեցիք, որ այս ստորացուցիչ պայմանները մեր ժողովուրդը երբեք չի ընդունելու։ Երկրորդ, մեր գործունեության արդյունքում այս շենքում նստած խրտվիլակը օրից օր կորցնում է իր իշխանությունը։ Ինքը այլևս չունի իշխանություն։ Իր հրաժարականի պահանջով հանդես է եկել Հանրապետության նախագահը, երկու կաթողիկոսները, գիտությունների ակադեմիան, բազմաթիվ պետական բուհեր, մի քանի հարյուրից ավել համայնքի ղեկավարներ, բոլոր առողջ մարդիկ, հասարակական կազմակերպություններ, գիտնականներ, այս մարդը այլևս իշխանություն չունի։ Սիրելի հայրենակիցներ, մեր բոլորի պայքարի արդյունքում երեք այս խելագար դավաճանը չկարողացավ մտնել Սյունիք։ Նախ եկեք ողջունենք մեր սյունեցիներին, եկեք ողջունենք արժանապատիվ սյունեցիներին, ովքեր դավաճանի մուտքը արգելեցին Սյունիք։ Սյունիքը կանգուն է, ուժեղ է, որովհետև գիտի թիկունքը ամուր է։ Վճռական, հետևողական, աննկուր, մինչև վերջ։ Եկեք հենց հիմա բոլորս միասին իրար խոստանանք և պայմանավորվենք երկու կարևոր բան։ Առաջինը, երբեք սադրանքների և պրովոկացիաների չենք տրվում, և երկրորդ, ուշադրություն, ամենակարևորը, մեր պայքարը երբեք կանգ չի առնելու։ Մենք բոլորս այստեղից տուն չենք գնալու, մինչև այն ժամանակ, քանի դեռ չենք հեռացրել այս գերագույն գլխավոր խրտվիլակին։ Համաձայն եք, պատրաստ եք, վճռական եք։ Ուրեմն Ժողովուրդ ջան, ես 20 րոպե հետո կներկայացնեմ նաև այն գործողությունների ծրագիրը, որ միասին անելու ենք, պայմանավորում ենք, միասին։ Ախ իմ չքնակ ժողովուրդ, ինչքան լավն ես դու, հայրենիքի կորստով գործանվում ես դու, քան դու քարափարվեց մեր շեներգիրը, կորուստի մատնվեց մեր հայրենիքը, Ախ իմ չքնակ ժողովուրդ, ինչքան լավն ես դու, հայրենիքի կորստով գործանվում ես դու,
Achim şaknak zavut, işkana namın esdo. Hayren iki korasto, korsamum esdo. Zovi sav koçvum, emayr hayastana. Merhay ocak neri, huy suhavata. Zovi sav koçvum, emayr hayastana. Merhay şovarati, huy suhavata. Achim şaknak zavut, yerpid mi yanas. Kurtsavat hayastanim norits terdarnas Achim şaknak zavut yerpid mi yanas Zovisov hayastanim norits terdarnas